ակնհայտորեն մարդիկ տեղյակ լինեն այդ փաստացի տոկոսադրույքի վերաբերյալ, առաջարկում է, որպեսզի հաճախորդի ստորագրության նախատեսված տեղի անմիջապես ներքևում նշված լինի, որ դա լինի տեսանելի և հստակ, որ մարդը տեղեկանա դրա մասին։ Երկրորդ խնդիրը, որ մատնացույց է անում, ուրեմն գիտենք, որ գիշերային ժամերին շատ գրավատներ և վարկային կազմակերպություններ գործունեություն են իրականացնում, և սպառողական կրեդիտավորման վարկեր են պայմանագրեր են կնքում, վարկեր են տրամադրում, ընդ որում դրանք հիմնականում կամ մի քանի նպատակ, այսինքն ակնհայտ է գիշերային ժամին որ դեպքերում է, որ մարդը գումար է ծախսում, դա կամ խաղամոլությամբ տարված մարդիկ են, որոնք խաղադրույքներ տարված, որ անհապաղ գնում են գումարներ վերցնելու, մյուսը դա գողոնի արագ իրացման և գողոնից ազատման դեպքերն են, մյուսը դա գինով ցած վիճակով մարդիկ, որոնք գնում են, դիմում են այդ քայլերին և այլն, և այստեղ որպես առաջարկություն բնականաբար այս երևույթները առաջացնում են որոշակի սոցիալական ռիսկեր, օգտակարությունը չկա գրեթե, որովհետև դա գիշերով օգտագործումը այդ միջոցների սպառողական կրեդիտավորման պայմանագրերի միջոցով չի կարող ունենալ ինչ-որ լուրջ հիմնավորում։ Եվ առաջարկությունը, որը ներկայացրել է Տիկին Թանդիլյան այս նախագծով, վերաբերում է նրան, որպեսզի արգելվի գիշերային ժամերին, մասնավորապես ժամը 10-ից հետո, մինչև առավոտյան ժամը 7-ը, այդ վարկերի տրամադրումը, այդ թվում առցանց եղանակով, որպեսզի այդ սոցիալական ռիսկերը չեզոքացվեն, որովհետև տնտեսական օգտակարությունը, արդյունավետությունը այդ գումարների հասանելիության առումով մեծ հանրային օգտակարություն կամ անհրաժեշտություն չունեն, սակայն սոցիալական ռիսկերը այդուհանդերձ առկա են։ Այս քանի մասին է նախագիծը, եթե կան հարցեր